Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Ես Մանուել Մանուկյան եմ, ոչ վարկային թալանի նախաձեռնության ղեկավարը։ Ինչպես գիտեք, ամիսներ շարունակ ոչ վարկային թալանի նախաձեռնությունը պայքարում է ընդդեմ աշխարհու բանկային համակարգի եւ վարկային կազմակերպությունների եւ մենք այստեղ ներկայացրեցինք նաեւ օրենքի նախագիծ, որը տրամաբանության սահմաններում է եւ պետք է կյանքի կոչվի հանուն հասարակ քաղաքացու, հանուն Հայաստանի Հանրապետության բարձրագույն իշխանության։ Այսօրվա այս միջոցառման համար շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր կազմակերպել են, նախաձեռնել են, եւ սա շատ կարեւոր է։ Բազմաթիվ մարդիկ գալիս են այստեղ, կանգնում են, խոսում են, կարեւոր հարց է։ Մինչև անգամ մենք երեք հանդիպում ենք ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ, որին ես չկարողացա, չգիտես ինչի անհասկանալի տակության պատճառով մասնակցել, բայց ոչ վարկային թալանի տղաները մասնակցել են, եւ նույն խոսքերը, որ շատ լուրջ խնդիր է, շատ կարեւոր խնդիր է, բայց ազգային ժողովի ելույթները նայելուց, կենտրոնական բանկի ղեկավարի ելույթները նայելուց չենք տեսնում, որ այս կարեւոր է եւ առաջնային խնդիր է եւ լուրջ քննարկումների է ենթարկվում։ Մշտապես ասվում է կենտրոնական բանկի ներկայացուցիչների կողմից, մենք կայուն ենք, մենք պատրաստ ենք, խնդիրներ չկա, բողոքներ չկա, եւ նրանք էլ չեն տալիս։ Եվ բացի դա, այստեղ նստած են Հայաստանի Հանրապետության բարձրագույն իշխանության ներկայացուցիչներ եւ այն պաշտոնյաները, այն նախարարները, ովքեր այսպիսի լսումները առհամարում են եւ չեն ներկայանում, նրանք մոռացել են, թե իրենք ով են եղել։ Նրանց կհիշեցնի ժողովուրդը, թե իրենք ով են ընդհանրապես եղել։ Եվ ըստ էության 13 օր նստած ցույց իրականացրած տասնյակից ավելի երիտասարդներին մոտեցում ցույց տված իշխանական պատգամավորները դեռ կհիշեն, թե ով է Հայաստանի Հանրապետության հասարակ քաղաքացին։ Եվ բարձրաձայնելով ազնի ու կարևոր խնդիր ու ստանալով այսպիսի վերաբերմունք, սա հակաժողովրդավարական է, սա չի բխում հեղափոխության կետերից եւ սկզբունքներից։ Սիրելի հայրենակիցներ, այստեղ ես մի կարևոր բան եմ ուզում ներկայացնել։ Պայմանագրայինը, ով մեր սահմանն է պահում, նա վարսեյեմ մի վաշխարուի պատճառը, որը արդեն իսկ լուծարվել է, ո՞նց կարող այսօր չկարողանա հիպոտեկով տուն գնի, կամ մոգոները, կամ այդ վիվուսները, ո՞վ են իրենք ընդհանրապես, որ այսօր պայմանագիրը, պայմանագրայինը սահման պահողը մնա դրանց հույսով, դրանցից գումար վերցնի։ Գալիս եք այստեղ, դուք ձեզ պրոֆեսիոնալ եք ներկայացնում, դա շատ տգեղ է, թողեք ձեզ գոնե պատգամավորը ներկայացնում է, այլ ընդունելի է, դուք ձեզ մի ներկայացեք, թողեք ձեզ ժողովուրդը ներկայացնի, ձեր աշխատանքը ժողովուրդը գնահատի։ Չէ՞ որ այստեղ է խոսացվել, որ որոշողը ժողովուրդն է, որ հանրապետության հրապարակում է որոշվելու։ Այս ամեն ինչը խոսացվել է, չէ՞, այսօր դուրս եկեք ժողովրդի մեջ։ Մենք մարզերում ենք շրջել, մենք գյուղերում ենք շրջել, հանդիպել ենք տարբեր քաղաքացիների հետ, եւ ձեզ պատասխանատու հայտարարում եմ, դուք երկիրը կտանեք ցնցումների, եթե ժողովրդին իր իսկ հասանելիք մեկ տարի վարկային արձակուրդը չտրամադրեք։ Այդ վարկային արձակուրդը անխուսափելի է, որովհետեւ ժողովուրդը հետ քայլի տեղ չունի, չունի ընդամենը մի միլիմետր տեղ։ Ձեր կողմից պաշտպանում եք ավանդատուններ եւ այլններ, բա այդ որ թալանել են այդքան, բա ուր են, ուր են գնացել այսօր։ Կենտրոնական բանկի նախկին ղեկավարին ծապերով ճանապարհեցի կառավարության նիստին, եւ ըստ էության այսօր այստեղ գալիս եք, ասում եք, դե օրենքները սխալա դրված եղել, ամեն ինչ սխալա դրված եղել, բա ո՞վ է սխալ դրել, ես եմ դրել, դնողներին գտեք, բերեք, մեզ ասում եք փաստեր ներկայացրեք։ Այդ մենք կարողա ձեր աշխատողներն ենք, դուք եք մեր աշխատողները, դուք պիտի աշխատեք մեր համար, որ սկսեցի փաստեր բերել, վաղ ասելու եմ դիմումներդ գրեք, որովհետև այդ ամեն ինչը ես եմ ներկայացնում, ու յուրաքանչյուր մարդ, եթե պիտի այսօր կարտովիլ մշակողին, ծորեն ցանողին, արարող ստեղծող մարդուն դուք այսօրվա դրությամբ առհամարած պահեք, ասեք, որ իրավական գիտելիքը ցածր է, գցեք ասենց վարկային շրջապտույտների մեջ ու մարդկանցից խլեք իրենց ունեցվածքը, գյուղացին էլ վաղը կկանգնի, կասի, դու դե արի կարտոշկա մշակի, չես կարում, դե ուրեմն չես ուտի։ Դոլարների ակցիան, հիշեք, կենտրոնական բանկի դիմաց, դա մեծ իմաստ ուներ իր մեջ, որ եթե այսօրվա դրությամբ դուք չեք խղճում քաղաքացուն, որի շնորհիվ որ հելնելու եք այստեղից պերերի վանեք, դուք չեք թողում, որ այդ վերջի կոպեկը գոնե մնա իր ձեռքում, եւ չեք տալիս այդ արձակուրդը, դուք չեք անելու այդ պերերիվը,
Ես ձեզ վստահեցնում եմ, եւ ես ես թիվ 1 ամբիոնից կոչ եմ անում Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին, հետ քայլ չանեն, գնան մինչև վերջ, անկախ ամեն ինչից, ոչ վարկային թալանի պայքարը շարունակվում է, շարունակվելու է, եթե պիտի սոցիալական շարժում լինի, ցնցումներ լինի, ուրեմն թող լինի, հետ քայլ անողները թող լինեն այն մարդիկ, ովքեր որ այսքան ժամանակ չեն գիտակցել, ուսուտ խոստումներ են տվել ժողովրդին, եւ ուրեմն ժողովուրդ ջան, մենք ասում ենք ոչ վարկային թալանին, եւ մեկ տարի վարկային Արցախին։